Պատգամավորները աշխատանքային օրը սկսում են Արփինե Հովանեսյանի ծննդյան օրվա առիթով շնորհավորանքով եւ անցնում 3 քննարկված հարցերի քվեարկությանը։ Պետական կենսաթոշակների մասին օրենքում զինվորականների մասով փոփոխություններին եւ լրացումներին ոչ ոք դեմ չէ, բայց օրենքի մյուս տարբերակին, որը վերաբերում է սովորական քաղաքացիների կենսաթոշակներին, պատգամավորների մոտ տարակարծություն կա։ ԲՀԿ-ն ընդհանուր առմամբ դեմ է, բայց որոշել է կոմ քվեարկել, որ գոնե աշխատանքային 10 տարվա ստաժ ունեցողները օգտվեն օրենքի առավելություններից, ասում է Նարա Զորաբյանը։ Միշալ պատգամավորների ելույթի ժամանակ խոսափողն անջատվեց։ Փոխոսնակ Հերմինե Նաղդալյանը հորդորեց վարման կարգի վերաբերյալ միայն դիրքորոշում հայտնել եւ ելույթը չվերածել բովանդակային քննարկման։ Զարուհի Փոստանջանի կարծիքով Հերմինե Նաղդալյանի կողմից դա պաշտոնի չարաշահում է։ Եվս մեկ անգամ բոլորիդ խնդրում եմ, կանոնակարգի համապատասխան հոդվածը ուշադիր ընթերցեք, ես պահում եմ կանոնակարգի տառն ու ոգին, որևէ խախտում չեմ թույլ տալու։ Օրենքն ընդունվեց ձայների 96 կողմ, 10 դեմ եւ 4 ձեռնպահ հարաբերակցությամբ։ Կուտակային կենսաթոշակային համակարգի պարտադիր բաղադրիչը 1 տարով հետաձգելու վերաբերյալ հարցին խորհրդանական մեծամասնությունը հանձինս ՀՀԿ-ի եւ ՕԵԿ-ի դեմ է քվեարկելու, հայտարարեց Գալուստ Սահակյանը, ինչին հետևեց 20 րոպե ընդմիջում հայտարարելու դաշնակցության խնդրանքը։ Աղվան Վարդանյանը կարծում է, որ մեծամասնությանը եւս 20 րոպե մտածելը չի խանգարի։ Էդուարդ Շարմազանովն էլ հակադարձում է, 20 րոպեում ինչ որ բան գուցե փոխվի դաշնակցության, բայց ոչ մեծամասնության մոտ։ Հիշեցնում է, պարտադիր կուտակային կենսաթոշակի մասին օրենքը ազգային ժողովում քննարկվել է դեռ 2010 թվականին։ ՀՀԿ-ն, ՕԵԿ-ը եւ ՊՀԿ-ն այն ժամանակ կողմ էին։ Դեմ էր միայն Վիկտոր Դալակյանը, մյուս ուժերն էլ քվեարկությանը չէին մասնակցել։ Մեծամասնության կարծիքը հիմա էլ չի փոխվել։ Մենք հարգանքով ենք վերաբերում Հայաստանի յուրաքանչյուր քաղաքացու թե դժգոհություններին, թե քննադատությանը, թե պահանջներին։ Մենք ապրում ենք ժողովրդավարական երկրում եւ շատ բնական է, որ այս կամ այն օրենսդրական նախաձեռնության օրենքի հետ կապված կլինեն քաղաքացիներ, քաղաքացիների խմբեր, ովքեր դեմ կամ կոմ կլինեն։ Բայց մենք քվեարկում ենք մեր համոզմունքներին համապատասխան։ Գալուստ Սահակյանը նույնպես կարծում է, որ մեծամասնությունը իր պատասխանատվության շրջանակում ճիշտ է, իսկ ընդդիմացողները ոչ թե օրենքին են դեմ, այլ մեծամասնությանը։ Օրենքը ընդունվել է 10 թվականին, մեկնարկը պիտի լիներ 14 թվականի հունվարի 1-ից, այսինքն կիրառումը։ Այս տարիների ընթացքում դեպքից դեպք միայն խոսքի ասել հայ հեղափոխական դաշնակցությունը հանձինս Արծիվիկ Մինասյանը, մյուսները ընդհանրապես որևէ առաջ չեն ունեցել օրենքը քննարկելու հետ։ Դա նշանակում է, որ քաղաքական այդպես խնդիր են իրենց առջև դրել։ Ես խորապես համոզված եմ, որ առանցին պատգամավորներ հանրապետական, ոչ թե առանցին այլ բավական մեծ թվով, իրենք ևս տեսնում են այդտեղ խնդիրները։ Մեզ հետ մասնավոր զրույցներում առաջացածին նրանք այս ամենի մասին բարձրաձայնում են, խոսում են։ Կուտակային կենսաթոշակային համակարգի պարտադիր բաղադրիչը գործադրելու եւ 1 տարով հետաձգելու վերաբերյալ հայտարարության մասին հարցը քվեարկության դրվեց 20 րոպե անց։ Ձայների 46 կողմ 54 դեմ հարաբերակցությամբ որոշումը չընդունվեց։ Աննա Գրիգորյան, Գևորգ Մանուկյան, ժամը լրատվական։